27-ի 7 ապրիլ 2014-ի առավոտուն նորին սուրբոզություն դերդեր Արամ Արաչին Գաթոյգոս վեհարանի դահլիճի մեջ ընդունեց չավախկեն ժամանած խումբ մտաղանդավոր բադանիներ ընկերակցությամբ իրենց բարուսույցին և չավախկի հայկական հասարակական գազմագերբություններու խորհրդի համագարկող Արդակ Կապրիելյանին։ Անոնք լիպանան ժամանած էին հոյիտա լիպանանի կենտրոնական կոմիտեի «Չավախք Արցախ Հայաստան» ՉԱՀ հանձնախումբի հրավերով մասնակցելու չավախքի մշակույթի շաբթվան հայդակիրներուն։ Վեապար Հայրապետը նախ կնահատեց բադանիները և շեշտեց չավախքին կապված մնալու հրամայականը։ Անսավ, որ «Մենք բոլորս պարտավոր ենք աշխատելու ի խնդիր չավախքի առավել հզորացումին ու ծաղկումին և այս նվիրական կորձին յուրաքանչյուր հայ պարտավոր է իր մասնակցությունը բերելու»։ Վեապար Հայրապետը բադանիներուն ուղելով իր խոսքը ասավ, որ «Թուք տեսպաներեք չավախքի ժողովրդի ոգին, հավատքին ու պայքարին, միշտ մնացեք կարճած ձեր իրավունքներուն»։